Ես որպես իրավաների հայկական ասոցիացիայի նախագահ երկու խոսք նաև ասեմ, մեզ համար շատ կարևոր է հակակոռուպցիոն այս ռազմավարությունը, քաղաքականությունը, որովհետև մեր կազմակերպությունը և մեր գործընկերները մենք կանգնած ենք ակունքներում Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն բարեփոխումների և մեզ համար շատ կարևոր է, որպեսզի միշտ ճիշտ ուղիով այդ բարեփոխումները գնան։ Պետական մարմինները, այդ թվում իրավասու, քաղաքականության մշակման համար պատասխանատու մարմինը, արտադրության նախարարությունը միշտ հանդիսացել է մեր գործընկերը, անկախ պաշտոնատար անձանցից, մենք դիտարկում ենք ինստիտուտ, իսկ մեր համար պետական ինստիտուտները շատ կարևոր են, մեր պետական ամենակարևոր ձեռբերումը մեր պետությունն է, անկախ Հայաստանի Հանրապետությունը, և հակակոռուպցիոն քաղաքականությունն էլ օգնելու է մեզ, որպեսզի մենք ունենանք ավելի լավ կառավարման համակարգ, կոռուպցիայից զերծ համակարգ, ունենանք բարևարք հանրային ծառայողների դաս, ունենանք ազնվության ողնաշար ունեցող դաս, և մեր կազմակերպությունը և մեր գործընկերները միշտ մենք ուղղակի հետևողական ենք լինելու, որպեսզի որքան հնարավոր է մասնակցություն ունենանք, մեր լուման ներդնենք հակակոռուպցիոն քաղաքականության մշակման գործում և դրա դիտարկման, մշտադիտարկման հարցերում կարողանանք օգտակար լինենք, և որքան էլ լինեն սուր և փաստարկված այդ քննադատությունները, դրանք ուղղակի քննադատություններ չեն, դրանք ավելի ուղղված են, որպեսզի ավելի լավը դառնա համակարգը, մեր տեսանկյունը ուրեմն սա է, և մենք նույնպես, երբ որ արդեն հաստատվի ռազմավարությունը, իհարկե մեր հնարավորության սահմաններում ամեն ինչ անելու ենք, որպեսզի դրա իրականացումը հաջողությամբ պսակվի։